Vor շարունակվի հաստատ ստեղից մուրացկաններ էլ դուրս կգան, որտեվ մարդիկ իրենց կյանքի հեղացը դրել են այս գործի մեջ, ոչ թե հարց ասենք վարք փակելնա բաննա, այդ ամբողջ գումարը հիմա ոչ թե փողի տեսքով մարդկանց մոտ, այլ ապրանքի տեսքով, ստեղ մի օր չաշխատելն էլ ասենք մեծ նշանակություն ունի մարդկանց համար, որ կարնեն հաջորդ օրը իրենց այդ ապրանքը ծախեն, նոր սեզոնային վերցնեն, կամ էլ որոշ մարդիկ արդեն վերցրել են սեզոնային, արդեն ճանապարհներինա կամ մաքսայինումա կամ մաքսատաննա պահեստումա, մյուսնա նախորոքի ինչ ունեն չունեն, սաղ իրենց փողը վերածել են ապրանքի, որ մտածելով ստեղ աշխատում են, վաղը մյուս օր իրենց ապրանքը չուշանա, սեզոնին ասենք 10 օր 20 օր գործ են անում, որ մնացած ամիսները կարնան իրենց պահեն, այդ օրերը որ անցնի արդեն էլ էական նշանակություն էլ չունի, 20 օր հետո կկանգնեն թե չէ։ Ձեր գործունեության այս տարվա ձմեռը հենց նոր սկսել է մարդիկ, նոր սկսել են իրենց ձմեռային ապրանք ծախելը, բայց արդեն էս ասեխոսը, որ կա 20 օր արդեն կա, էլ հաճախորդ էլ չի մտնում ստեղ, բոլորը մտածելով, որ կարող է նաև շուկան փակա կամ մտածում են, որ փակվելու էլ չեն էլ գալիս։ Իսկ ինչը վերաբերում է մուրացկանությանը, որ փակվի, հաստատ մուրացկանները հաստատ դառնալու են։ Որոշ մասը էլի կարող է ինչ-որ մի բան ունենա իրան հետ գցած, նոր գործ ձեռնարկի կամ եթե ուրիշ թե իր գործը շարունակի, գործը տեղափոխելով էլ ենց չի, որ հեշտ այսօր գնացինք ուրիշ թե կայնանք նույն ձևի գործ ենք անելու, տարիներ ա պետք, որ այդ տեղին հարմարվեն, իրանց հաճախորդները նորից հավաքեն, ստեղ ամենօրյա հաճախորդ չկա, ստեղ որ այսօր կա, վա այդ հաճախորդ հասնել մյուս օրը չի մտնելու, ստեղ մշտական սաղ հաճախորդներ են գալիս, որը որ սովորել են կանգնողներին, աշխատողներին, ապրանքին, իրանց ճաշակին, գներին մեկ էլ։ Ամեն տեղ չի, որ մտնում ես առևտուր անելու, հարցնում ես զեղչկա կամ վերջի գիննա կամ ասենք կարակ խոսքի 1000 դրամ էժանտակ առնում, իսկ ստեղ մի քիչ տնավարի վիճակա, այդ ամեն ինչ ասենք հաճախորդն էլ հասկանում է ու այդքանը ընդունելով ստեղ մտնում է, որ կարող ագա գինը հարցնի ասեն 1000 դրամ, ասի 800-ով կլինի կամ 900-ով կլինի, բայց մնացած տեղերը ասենք այդ արքը չկա էլի, որ մտնեն մոլ ասեն գինը վրեն գրածը ասեն կարող է 1000 դրամ էժանտակ առնել, այդ ամեն ինչը պետք է հաշվի առնեցվի, ասենք կառավարությանն էլ ենք հասկանում, տեսչական մարմնին էլ ենք հասկանում, բայց այսի փողոցային տղավարի ասենք խոսակցություն չի, որ ասելա միջև վերջ իրանը պնդի, այս վիճակն է, 700 հոգիս տեղ աշխատող կա, ամեն տունը 4-5 հոգի է, որ հաշվում ես 4-5000 հոգիս տեղից մարդ հաց ա ուտում, հիմա վարչապետն էլ պետք է հասկանա, որ այդ 4-5000-ին կերակրել ա պետք, ոչ մեկ էլ ասենք պաշկեքով փողը իր տունը դրած չունի, որ տարիներով ստեղ ասենք 6-7 ամիս չաշխատեն, կարենան 6-7 ամիս ապրեն, կորոնավիրուսի վաղտ ընդամենը ամիս ու կես 2 ամիս չաշխատեցին, լիքը մարդիկ ասենք չէին կարում ապրեն կամ արդեն հացի խնդիր էին ունենում, հետ են գնում 90-ականներ, սենց չի լինում էլի, նաև ասել ասենք կա խախտումներ կա, նաև կարան մի քիչ աշք փակեն կամ մի քիչ հանդուրժողական լինեն կամ մի այսքան տեղտան միջև ասենք այդ խախտումները վերացվի, նենց չլինի, որ ասելա փակում են իրա խոսքից հետ չկայնելու համար, ոչ մեկ ասենք բան չանեն էլի, կարան այս վիճակը նայելով ընդամենը մի քիչ հասկանան տեղտան, այս հարցին լուծում տան, ստեղ բոլորի համար սաղի մոտը նույն վիճակն է, ստեղ այն բիզնեսը չի, որ ասենք տարիներով ճիշտ աշխատող կա 30 տարի 25 տարի, բայց ոչ մեկ հաստատ չի տարը իր տուն ասենք պաշկեքով փող լցել, ստեղ այս օրվա առածը այդ նույն օրվա կերածն է էլ, ստեղ ասենք ամեն մեկը աշխատել է իր հացի խնդրի համար, ոչ թե ասենք հարստանալու կամ բանի համար, ընդամենը պետք չի ասենք առաջնորդվել նրանով, որ ասել են ասենք փակվելու է, ասենք իրաց խոսքից հետ չկայնելու համար փակել, ընդամենը պետք է մի քիչ ժողովրդին հասկանալ ասենք, մի քիչ ասենք տեղտալ, որ ժողովուրդը կարնա աշխատի իր հացի խնդիրը գոյատևի, դեֆեկտներ են մնում, այն որ կատարած չի կկատարեն, ինչ էլ է մեր ղեկավարությունը չի էլ հրաժարվում, ընթացքում սահմանենք աշխատենք էլի, միշտ էլ պարբերաբար էլ ինստրուկտաժներ արվելա, խոսացել են աշխատողներ, իջել են, բացատրել են, որ հրդեհի դեպքում ոնց կարա լինի կամ չգիտեմ ինչի դեպքում ոնց կարա լինի, ինձ չի որ մեր տնօրինությունը վերևը նստածը ոտը ոտին կցած տակտեղ ներքև ասենք խոսքի Amazon-ն ով ինչ ուզում անում, կարելի ասել միակ տնօրինությունն է, որ իրենք սաղին հատած է շուկայում, սաղին ճանաչում են, սաղին շփում են, հլա դուք նա ուրիշ կազմակերպություն ասեք, որ այդքան մարդյան իրենք ճանաչեն ու իրենց աշխատողները չփեն, մենք ինձ չի որ մենք մեր ղեկավարությունից բողոքում ենք ամբան, հալա չենք ուզենա նենց դառնա, որ տեսչական մարմինը կամ խոսքի վարչապետի հրամանը եղելա, նենց դառնա, որ ասենք հրաման տվելա վերջ, ասենք հետ չկանգնեն դրանից,
ինձ, էլի։ Ուղղակի կարելի է հասկանալ։ Մեր տնօրինությունը, անկեղծ եմ ասում, ես ինձ չի հիմա, ասենք, պաշտպանում եմ կամ ինձի բարեկամ են կամ չէ։ Մեր տնօրինությունը մենք բոլոր սաղ, ինչքան մարդ կա ստեղ աշխատող, սաղ հարգում սիրում են այդ մարդկանց, իրենք շատ լավ վերաբերմունք ունեն աշխատողների հանդեպ, պարբերաբարել, միշտ ինստրուկտաժներն եղել է, ինչի դեպքում ոնց կարելի է անել, ոնց չի կարելի անել, բոլոր ասենք ագնիտուշի ծելները կախած, ջրա այդ գծերը փոխել են, ասենք շլանգները կախել են, ասենք չգիտեմ ու բացատրելով աշխատողներին ամեն ինչը, ոչ թե ասենք մենակ, հա, բերեկախել են ու վերջել են։ Ներս չէ, որ մենք իշխոր մեկը ստենանք իշխոր մի հատ վտանգը բանանամ, ու մենք կայնել ենք։ Սաղս այսքան պաժարնիկ ենք, էլի սաղս։ Ներս ջրագից ենք սարքե, որ ասենք, այտենց ասենք չգիտեմ, էլի, ասենք այդ հրդեհի դեպքում մեծ խողովակներով, ասենք ջուրը գալիս է, դա մի վարկյանա դրա հանցնել, դա խնդիր ու պրոբլեմ չի, էլի։ Աստված չանի բանը հասնի դրան, բայց դա ասենք ինձ էլ չի, որ ժողովուրդը տեղյակ չէ դա ամեն ինչի։ Այսօր պոդքասթ ինտերնետային այնքան սաղին հասանելի է, որ բոլորն էլ ասենք գիտեն ինչը ոչ է։ Հույս ունենք մեր խոսքը կհասնի տեղ, հույս ունենք վարչապետը ոչ թե մենք ասենք սխալ հրամանը տվե, ուղղակի իր հրամանը, իր կարգադրությունը մի քիչ կվերանայեն, մի քիչ հանդուրժողական կլինեն, մի այսքան կխղճան այս 4-5000 հոգուն, ստեղ 800, 700, 800 հոգի մարդ կա աշխատող, բայց ամեն մեկի տունն էլ 4-5 հոգի կա, ստեղ դուրս է գալի 4-5000 մարդ է ստեղից ապրում, հաց ուտում, սնվում, հագնվում, դպրոցեթում, ասենք ես ճանաչելով, ասենք մի 50%-ին, ես կարամ վստահ ասեմ, որ 5 օր հետո հաստատ 50%-ը հացի փող չի ունենալու, որ այդա ուղակի ցամաք հաց առնի բերի։ Իմ կարծիքով մի ամիս հետո ստեղ, որ լավաշ են բաժանում, բարերարություն են անում, որոշ մասը ընդեղ հաստատ կանգնածա լինելու։ Դա ես ճանաչելով, էլի, որ երկ մի 20 տարուց ավել է ստեղ աշխատում ենք, որոշ մասին գիտենք, էլի։ Եթե ուզում են հասցնել նրան, որ վերևը հերթը շատանա, կարամ փագեն։